Խնդիրը կարող են պատասխանել։ Հայաստանի պետության գլխավոր խնդիրը դա նա է, որ երկրում չկա ռազմարտությունաբերություն։ Ռազմարտությունաբերության լինելու դեպքում մեր բանակային հրամանատարությունը հնարավորություն կունենար ապահովել անվտանգություն, մեր զինվորը հնարավորություն կունենար ապահովել մեր երկրի անվտանգությունը։ Սիրելի ժողովուրդ, րոպեներ առաջ Հայաստանն ընտրում է հեռուստաբանավեճի ընթացքում Ուժեղ Հայաստան կուսակցության ցուցակի առաջին համար Նարեկ Կարապետյանը այսպիսի տիեզերացունց հայտարարությամբ հանդես եկավ։ Ես հիմա չեմ ուզում հանգամանալից կերպով անդրադառնալ ռազմարտությունաբերության ոլորտի վերջին տարիների ձեռքբերումներին, նվաճումներին։ Կարծում եմ, որ դուք ինքներդ հատկապես վերջին օրերի ընթացքում բազմաթիվ առիթներ եք ունեցել ձեր աչքերով տեսնելու եւ համոզվելու, թե ինչ զարգացման ճանապարհ է անցել վերջին տարիներին ռազմարտությունաբերության ոլորտը Հայաստանում։ Ես պարզապես ընդամենը մեկ տեսանյութով եմ ցանկանում ձեզ հետ կիսվել, որտեղ այնինչ դուք կտեսնեք արտադրվել, մշակվել է Հայաստանի Հանրապետության ներսում։ Տեսանյութ, որտեղ պատկերված են համազարգային կրակի ռեակտիվ համակարգեր 122 մմ տրամաչափի, ինչպես նաև նմանատիպ համակարգերի 122 մմ-անոց հրթիռներ։ Այս ամենը արտադրված է Հայաստանում։ Եվ այս տեսանյութում այնինչ դուք կտեսնեք, այդ արձակվող հրթիռները գալիս են հերթական անգամ պայթեցնելու նմանատիպ քաղաքական ուժերի կողմից անընդհատ անդադար տարածվող ստերը։ Այժմ ձեզ բարի դիտում եմ մաղթում։